Պարոն Գեղամ Մանուկյանը խոսում էր Վանաձորի իրավիճակի մասին, բայց գիտեք ինչն է զարմանալի, ինձ թվում է այդ կոնկրետ պարոն Գեղամ Մանուկյանը մոռացել է, որ Վանաձորը դա մի քաղաք է, որ իրենց իշխանության ժամանակ ամենալուրջ արտագաղթին է ենթարկվել։ Վանաձորը մի քաղաք է, որ իրենց իշխանության ժամանակ հիմնովին թալանվել է։ Վանաձորը մի քաղաք է, որ իրենց իշխանության ժամանակ մի կտոր ասֆալտը Վանաձորում շատ լուրջ երազանք էր թվում քաղաքացիների համար։ Վանաձորը մի քաղաք է, որտեղ տեղի է ունեցել իրենց կոալիցիայի ընթացքում մանդատագողություն, դա այդպես էին այնտեղ որակում անցած ընտրությունների հետ կապված թիմ։ Հասկանում եք, ես իսկապես զարմանում եմ, ինչպես կարելի է արդի իրավիճակը ներկայացնել շատ անպատասխանատու կերպով։ Տիկին Կիրոյան, տեղից մի արձագանք եք։ Տիկին Կիրոյան, տեղում մի արձագանք եք տեղից, խնդրում եմ ես այլևս չընդհատել։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռություն դառնալիչում։ Շարունակեք։ Այստեղ շատ լուրջ քննարկման առարկա է դառնում։ Պարոն Ռուբինյանը այստեղ չի, բայց ես իսկապես չգիտեի, որ Ռուբինյանը այսքան պահանջարկ ունի ինդիմության մոտ։ Ես շատ ուրախ եմ, որ մենք նման թիմակից ունենք, և ես գիտեք նաև շատ ուրախ եմ, որ պարոն Ռուբինյանը իր գործողություններով կարողանում է այնպես անել, որ ամեն դեպքում այդ ինչ-որ գաղտնիության մոտիվ ամնում էլ, ես չգիտեմ, թե Ռուբինյանը լավ չի ներկայացնում, թե որոշ մարդիկ լավ չեն հասկանում, բայց այս պարզագույն պրոցեսը ինչ-որ իրար հետ չի բռնում։ Ժողովուրդ, Հայաստանի ներկայացուցչին քննադատելը և այս պրոցեսի մեջ ներեղություն արտահայտությանս համար, բայց սևացնելը ձեռնտու է միայն Թուրքիային, իսկապես ձեռնտու է միայն Թուրքիային, և եկեք հիմա հասկանանք, ով ում շահն է սպասարկում, և ընդհանրապես ում շահն էիք սպասարկում դուք, երբ որ Հայաստանի ամենակարևոր օբյեկտները օտարվում էր, ում շահն էիք սպասարկում դուք, երբ ձեր իշխանության ժամանակ 20-30 տարվա խրամատների վրա ոչ մի գործ չէր արվում։ Ում շահն էիք սպասարկում դուք, երբ թալանվում էր բանակը, երբ զենք չէր գնվում։ Ում շահն էիք սպասարկում դուք, երբ 80-ականների զենքերով էր զինվորը այնտեղ կանգնած, երբ պաշտպանվում էր կանսերվի բանկաներով։ Ում շահն էիք դուք սպասարկում։ Միգուցե այդ ամեն ինչ արվում էր, որպեսզի Թուրքիայի հետ հարաբերությունները ավելի հեշտ կարգավորվի, ում շահն էիք դուք սպասարկում։ Պարոն Գեղամ Նազարյանը մի շատ կարևոր միտք հնչեցրեց, ասես մենք բոլորս գտնվում ենք մի նավում։ Պարոն Արծվիկ Մինասյանը նշեց, որ եկեք ուժերը միավորենք և գտնենք այդ գործակալներին և այլն։ Սա եկեք միավորեք, եկեք գտնենք, այո, մենք մի նավում ենք գտնում, ժողովուրդ, բայց ում ենք փնտրում, մեր մեջ մենք ում ենք փնտրում, այս ֆեյք օրակարգի իմաստը ո՞րն է, չի բռնում իրար հետ ոչ մի հայտարարություն։ Գիտեք, այստեղ մտքեր են հնչում, դուք ասել եք, որ սփյուռքահայերը տները վաճառում են և գալիս են, իհարկե ասել ենք, դուք տեղյակ եք, որ համապատասխան գերատեսչություն գոյություն ունի, մի հատ հարցում ուղարկեք, տեսեք ինչքան մարդ է եկել, ասում եք եկել են, չենք տեսնում, մերը չեն շփվում, այդ սփյուռքահայերը չեն ուզում ձեզ տեսնել, ժողովուրդ, այդ սփյուռքահայերը ձեր երեսից են գնացել շատերը, իրանք իսկապես չեն ուզում ձեզ նույնիսկ ձեր հետ որևէ առնչություն ունենալ, այդ սփյուռքահայերի հետ մենք շփվում ենք, ովքեր որ եկել են, ես համապատասխան գերատեսչությունում աշխատել եմ, ես անձամ գնացել եմ բազմաթիվ անգամ օդանավակայան և դիմավորել եմ այդ ընտանիքներին, ովքեր որ եկել են։ Այս գործակալի թեման, ինձ թվում այս թեման բացվելա, որ այդ համապատասխան մարդիկ
իրենք իրենց մեջ կամ իրենց ֆրակցիայի մեջ ինչ որ գործակալներ փնտրեն։ Ես հասկանում եմ, որ թևեր կա, ուժեր կա, միգուցե իրար չեք վստահում, բայց մեզ խիեք խառնում ես պրոցեսին, ում որ մանեք գալիս գտեք։ Ես գիտեք, այս ամբիոնը ինքը իմ խորին համուզմամբ պատասխանատվության ամբիոնա, և այստեղ հնչեցված ամեն բառը պետք է լինի հիմնավորված։ Եվ օրինակ այդ գործողությունները, այդ բառերը, այդ մտքերը, որ դուք այստեղ ներողություն, մտքերը, որ դուք այստեղ արտահայտում եք, դրանք հիմնականում չհիմնավորված են, և կապ չունի թեման, թեման կապ չունի, կապ չունի դա վերաբերում է կենտրոնական բանկի նախագահի տեղակալի ընտրությանը, կապ չունի ուրիշ հարցի, Ռուբինյանին է վերաբերվում, բոլոր մտքերը, այսինքն մտքերի մեծամասնությունը, երբ որ ենթարկես անալիզի, ինքը հիմնավորված չի, իսկապես հիմնավորված չի։ Հիմա գիտեք, շատ հարցերում ես օրինակ չեմ ուզում մտնել անձնական դաշտ, չեմ ուզում կոնկրետ բանը երևույթների մասին խոսել, որ շատ մարդկանց հետ կապված են այս կողմում նստած, բայց դուք հո մեզնից լավ գիտեք, որ Ժորժ ջան, վերջի վերջո այդքան ժամանակ իշխանություն եք եղել, ինչքան բան եք արել, ինչքան բան կա ձեր տակ, ինչ նամակներ կան գրած չհրապարակ, ինչ օբյեկտներ կան խլված, ինչ մարդիկ կան ունես զրկված, ինչքան մարդիկ են օգտվել սոցիալական տարբեր վճարներից, ում որ չի հասել, օրենքով նախատեսված չի եղել այդ վճարները, ինչքան հանգուցյալներ են գնացել քվյարկության ձեր իշխանության ժամանակ, ապահովելով ձեր համար տոկոսներ, լավ եկել եք ստեղ, ինչ եք խոսում։ Ես վերադառնալով նաև թեմային, հաջողություն եմ ցանկանում ձեզ, պարոն Խաչատրյան, կարծում եմ, որ ընդդիմության մեր ներկայացուցիչները առնվազն մի մասը կհետևի իմ այն հորդորին, որ այս իրավիճակում ձեզ պետք է կողմ քվյարկեն և հնարավորություն տան, և գիտեք, երբեմն բան այս ամբիոնին մոտենալով, մի գուցե նաև այս ամբիոնի մեջ նաև շատ ոգևորող բան կա, և ինքը ստիպում է, որ դու մի պահ կտրվես իրականությունից, բայց այդ իրականությունից կտրվելուց հետո այդ ելույթները, իրենք տեսախցիկներով արդեն լրիվ այլ պատկեր են ստեղծում, և այս պարագայում ես կարծում եմ, մենք վերջի վերջով պետք է լեզու գտնենք և հասկանանք, ոնց ենք միասին աշխատելու, որովհետև այո, պարոն Գեղամ Նազարյան, մենք միևնույն նավում ենք գտնվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։